Առաջինը որ վերստին հիշեցում է սա ավելի ճիշտ։ Ես անդադար մի քանի բան կա, որ պիտի հիշեցնեմ։ Առաջինը այս պայքարը իր էությամբ, իր բովանդակությամբ հոգևոր բարոյական արժեքով պայքարը, հիմնադրությամբ մեր ամբողջ ընթացքը այս ճանապարհից չի շեղվել, ու հիշեք, շատ հիշեք, ժողովուրդ ջան, որքան էլ որ լինի մեր քաղաքական ընկալումը այս իշխանությանը հեռացնելու իմաստով, այդքան եւ ավելի մեր բովանդակությունը պիտի լինի մեր ներքին կյանքի փոփոխությունը ամբողջ արժեքային իմաստով։ Մենք որպես ազգ չենք դիմանա, որևէ ձևով չենք դիմանա, եթե մեր ներքին կյանքի փոփոխություն տեղի չունեցավ, ընկալումների փոփոխություն տեղի չունեցավ։ Ընկալումների փոփոխությունն էլ ինչը, նոր բան չի, վերադառնալու վերադարձը նշանակում մեր սեփական նկարագրին, մեր հարազատ սեփական նկարագրին, այն նկարագրին, որի մասին դուք, մենք բոլորս պատերի տակ լինի, հրապարակային լինի, մեր տներում լինի, բոլոր առումներով խոսում ենք այդ մասին, որպես մեր ինքնության արտահայտություն։ Այո, հոգևոր բարոյական խորը հոգևոր արժեք ունի, որովհետև այս պայքարի թիրախը մեկն է, ինչքան էլ ուզում են մարդիկ չընկալել դա, մեկն է թիրախը, ները, որը մեր երկրում նստած է, որի ամեն շարժը աղետ է մեզ համար, յուրաքանչյուր շարժը։ Առաջիկայն այդ բոլորը դուք կտեսնեք, որպես ես հիմա չասեմ դրա մասին։